ծրագրի 2020 թվականի հաշվետվությունը լիներ 1 տոկ, կներեք, մենք տապալեցինք ու ձախողեցինք 2020 թվականը։ Տապալված 2020-ի մասին երորյա քննարկումներում մի տողով շարունակությունը քննադատություն բանաստեղծություն ձևաչափով է։ Քաղաքական գլխավոր կառույցում քննադատությունն ընդմիջվում է պոեզիայի ժամով, թեման անցյալն է ու նախկինները։ Որքան աղետավոր, որպես անմիտ զրույց մեզ պատմել են մի օր նախնիների մասին մեր փառապանց։ Գևոր Գորգիսյանը վերլուծում էր ինչու եւ ինչպես կառավարության գործողությունների հետևանքով պարտվեց Հայաստանի Հանրապետությունը։ Պատճառներից մեկն այն էր, որ իշխանության համար առաջին տեղում PR-ն էր, ոչ թե բովանդակությունը, պատգամավորի պնդմամբ անընդհատ շարունակվող ստով։ Այն անվարտավանությունը, որ նրանք ունեին պատերազմից առաջ, մի պահ դադարեց պատերազմից հետո։ Շատ կարճ ժամանակով ու պարզվեց, դա ոչ թե գիտակցումն է խնդիրների, այլ վախն էր, անասնական վախը, սեփական ժողովրդից, սեփական հանրությունից, երբ մարդիկ փակված էին տներում ու վախենում էին նույնիսկ տնից դուրս գալ։ Ձեր անասնական բնազդների իմպլեմենտացիան մեզ չվերագրեք։ Վախը անցավ ու մարդիկ վերադարձան իրենց բնորոշ հռետորաբանությանը, իրենց բնորոշ հոխորտացող կեցվածքին։ Գորգիսյանի ասացի ապացույցը նիստի ընթացքում իմ քայլականների ու կառավարության ներկայացուցիչների ելույթներում, մինչև այդ մտորումներ են պարտության ու հաղթանակի մասին։ Ես երբեք չեմ օգտագործել պարտություն տերմինը, ես ասել եմ, որ մենք չենք հաղթել։ Ու այդ մարդիկ, որ պարտվելու պատասխանատվությունից կներեք բարիս համար ու խոդվում են, իրանք մտածում են, որ այս ժողովուրդը իրանց հետ ապագայ է կապելու։ Անընդհատ նախկիների անունը տվող ու 30 տարվա թալանի մասին խոսող իմ քայլականերին Էդմոն Մարուկյանը հիշեցրեց, որ այդ 30 տարվա 3 տարին էլ իրենք են իշխանության 10%-ը, ինչը փոխվել 3 տարում 10%-ով։ Երկրի բնակչությունը 10%-ով կրճատել եք, տնտեսությունը կործանել եք, բանակը կործանել եք, դիվանագիտությունը կործանել եք։ Եվ եկել եք ասում եք նրանք են մեղավոր։ Մարուկյանն այստեղ էլ հիշեց Փաշինյանի ասածը ԼԼԹՊ-ի օպերացիայի ու այն մասին, որ մոդերացիա է արել, ոչ թե հրաման տվել։ Այդ տենց մոդերատոր եք եղել եւ միջազգային հարաբերություններում եք մոդերատոր։ Մեկալևին ասում եք, դու ինչ կարծիք ես, Պուտինին դու ինչ կարծիք ես, Մակրոնին դու ինչ կարծիք ես, Տրամպին դու ինչ կարծիք ես, վերջում տեսակ ինչ եղավ։ Մոդերատոր եք դուք, երկրի ղեկավար չեք։ Եվ ամենալավ ձևակերպումը տվել առաջին նախագահը, ազգակործան պատուհաս։ Դասական ձևակերպում է։ Եկել էստեղ իրենց էստեղ եւ այս դալիճից դուրս իրենց աղակալած պերճախոսությամբ ճամարտակում են հայրենասիրության մասին, ճամարտակում են պետականության մասին, ճամարտակում են եւ նորից ճամարտակում են։ Երկրի ներսում գորգորացող, երկրի դրսում, երկրից դուրս արտաքին քաղաքականության դաշտն բան, քուչու պեկած։ Ես եք դուք։ Այստեղ գորակ ճվակ բանան եք, բանես ամբիոնը շարժեք, բան։ Մի հատ դուրս եկեք, մի հատ դրսում խոսեք։ Էդմոն Մարուկյանը հայտարարեց, որ 2018-ից ժողովուրդը խափվել է։ Իշխանապողությունից հետո կարծես թե հավասարություն պիտի լիներ։ Մինչդեռ Մարուկյանը ուշադրություն է հրավիրում մեքենաների վրա, որոնք սպասարկում են կառավարության անդամներին եւ ղեկավարության խնամի ծանոթ բարեկամների զբաղեցրած պաշտոններին։ Դուք գնացեք բանը կառավարական ամառոնոսներում ապրում եք, դուք դավաճանել եք հեղափոխությանը։ Դուք սկսել եք լավ ապրել ու այդօրվանից սաղ կործանվելա։ Այդօրվանից ամեն ինչ վարի է գնացել։ Միայն նայեք Սուրեն Պապիկյանին ինչ մեքենա է սպասարկում։ Քննադատում եք փեսա աներձակ բան նախկին իշխանություններին։ Ինչքան փեսա, ինչքան աներձակ, ինչքան մոքրի տղա ունի, բերել եք պատգամավորի մանդատ տվել։ Սաղին գործեք տվել։ Պարոն Մարուկյան, իմ ոթ հարցը առաջանում։ Ձեր խմբակցության ղեկավարը Սամակատով ա գնում Վանաձոր գալիս։ Բարի եղեք, շատ կոռեկտ արտահայտվել այն քաղաքական ուժի, այն քաղաքական ուժի ղեկավարի մասին, ում շվակի ներքո սահուն եք էլ բազմել եք այստեղ։ Ես այլ կարծիքի եմ եղել, ցավ եմ ապրում դրա համար, ներողություն եմ խնդրում ժողովրդից, որ ձեր մասին մի քիչ այլ կարծիք եմ ունեցել։ Մանյակալ բան կա իշխանության հետ, ուրեմն մանյակալն եք իշխանության։ Իշխանությունն է էլի։ Մի օր կա, մի օր չկա։ Պետք է ձևի եք խառնվել իրար։ Քննադատության այս չափաբաժնից հետո գովազդային դաթարի կարիք կա։ Սերգեյ Բագրատյանն է շարունակում ասմունքը։ Հեյ առաջնորդներ, խելքի որտանք, ուսուսի որտանք, սարեր շուր կտանք։
մեծով ու փոքրով Արցախ Հայաստան սփյուրք միասին հասնենք մասիսին։ Էդմոն Մարուկյանը հայտարարեց, որ Փաշինյանի ղեկավարած ուժի հույսն արտահերտ ընտրություններում այն է, որ նախկիններն առաջադրվեն ու դա դառնա նրանց սնուցման գլխավոր աղբյուրը։ Դրանով ձայներ հավաքի եւ Մարուկյանը դիմում է ընտրապայքարի պատրաստվող ուժերին։ Ես պաշտոնական առաջարկ եմ անում Ռոբերտ Քոչյանից սկսած մինչեւ մյուս բոլոր նախկին իշխանության ներկայացներին։ Մի կողմ քաշվեք եւ մենք այս մարդկանց կդարձնենք մի հատ փոքր քիպլիկ ընդդիմադիր խմբակցություն իրանց ղեկավար Նիկոլ Փաշինյանով։ Մի կողմ քաշվեք, մի կողմ չքաշվեցիք ձեր դեմ քարոզ արշավով գնալու են վերարտադրման ճանապարով։ Էսա տարբերակը եւ պետք է լինել ազնիվ։ Այս մարդկանց ուժ տվողը ձեր դեմ ելույթներն են։ Այստեղ էլ է պետք օգնության դիմել գրողներին։ Արթուր Մանուկյանը տողերը չհիշեց, զուտ ստեղծագործությունների անուններ թվարկեց։ Կարդացել էի Ստեփան Զորյանի «Հայոց Բերդը»։ Այն ժամանակ դա իմ համար չափածո էր։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվականը։